Խորհթարանի բաբերացմանը ներկայացված Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի ընդ, անդամակցության պայմանագիրը։ Հարցը Հայաստանի համար ունի, եթե ոչ ճակատագրական, ապա առնվազն ռազմավարական նշանակություն։ Նման դեպքում Հայ ազգային կոնգրեսը, որպես քաղաքական ուժ, որը հավակնում է եւ պատրաստ է դառննելու երկրի կառավարումը, Անկախ այն հանգամանքից, որ պայմանագրի վավերացումը սույն ազգային ժողովում որևէ կասկած շիհարուցում, պարտավոր է հայտնել իր սկզբունքային դիրքորոշումն առայն, թե Հայաստանի համար ինչ ենք մենք ճիշտ համարում։ Աստայդեմ, դիրքորոշումը ներկայացնելիս մենք պետք է այն դիտակերպենք հետեւյալ կերպ։ Ինչպե՞ս կվարվեինք մենք, եթե իշխանությունը մենք լինեինք։ Եվ այսպես, Եթե իշխանությունը մենք լինեինք, մենք չէինք խաղա երկակի խաղ Արևմուտքի եւ Ռուսաստանի միջեվ։ Այսինքն, չէինք փորձի Մոսկվային ասել այն, ինչ դուր է գալիս Ռուսաստանին, իսկ Բրյուսելին ասել այն, ինչ դուր է գալիս Արևմուտքին։ Մենք չէինք ընդգրկվի երեք տարվա բանակցությունների մեջ, որը մեկ օրվա մեջ ճուրնեին գցելու եւ նվաստացուցիչ շրջադարձ կատարելու դեպի մաքսային միություն գործնելով արևմուտքի վստահությունը եւ ռուսաստանի հարգանքը իսկ եթե ավելի ճիշտ արտահայտվենք իրականում երկուսի եւ վստահությունը եւ հարգանքը եթե մենք լինեինք իշխանություն մենք ժողովրդից չէինք ཐակձնի ոչ եվրա ասոցիացիան ոչ էլ մաքսային կամ եվրասիական տտեսական միության բանակցությունների ընթացքը Եվ կկառուցենք բոլոր այդ բանակցությունները Հայաստան, Եվրոպական Միություն, Ռուսաստան, Երակոգն ֆորմատով կամ Բրյուսելի եւ Մոսկվայի միջև ՄԱԿ-ի դիվանագիտության միջոցով։ Իմ նպատակը կլիներ ապահովել Հայաստանում եւ նստաշ, եւ տարածաշրջանում Ռուսաստանի եւ Արևմուտքի շահերի ներդաշնակեցումը։ Այլ ոչ թե ծերմանել շահերի բախում ինչին իրականում ծառայեց իրեն խորամանկ պատկերացնող իշխանությունների ապաշնոր անհերրատես եւ անվստահ անվստահելի քաղաքականություննա։ Եվ մենք վստահ ենք, որ շրջահայաց քաղաքականությամբ հնարավոր էր հասնել ինչ որ փոխզիջման լուսման, շարունակելով վստահելի դաշնակցի հարաբերությունները Ռուսաստանի հետ միևնույն ժամանակ պահպանելով եվրաասոցիացման պայմանագրի եւ քաղաքական եւ տնտեսական մասի արդյունավետ համագործակցության որոշ դրույթներ կամ առնվազն նվազագույնի հասցնել հայաստանի գրած վնասները այդ ամենը հնարավոր էր 2010-14 թվականներին անցած այն ժամանակաշրջանում երբ հարաբերությունները արևմուտքի եւ ռուսաստանի միջեվ դեռ սրված չէին եւ դեռ չէին վերածվել նոր սառը պատերազմի Այսօր իհարկե դա այլևս հնարավոր չէ։ Եվ մենք որոշում կայացնելիս պետք է որպես ելակետ ընդունենք այս պահին ստեղծված իրող, իրողությունները եւ առաջնորդվենք Հայաստանի գերագույն պետական շահերով եւ մեր ժողովրդի առավելագույն ապահովության նկատառումներով։ Եվ նորից հարցադրումը պետք է լինի հետեւյալը. Ինչ կանենք մենք հայազգային կոնգրեսը, եթե այս պահին լինենք իշխանություն։ Այդ հարցին պատասխանելու համար մենք առաջնորդվում ենք հետևյալ իրողություններով։ Առաջին՝ Հայաստանի որոշելիքը ոչ թե ընտրություն է երկու արժե արժ համակարգի միջև, եւ ոչ էլ անգամ երկու տնտեսական համակարգերի միջև, ինչպես դա շատ ողջունակ կերպով փորձում են ներկայացնել որոշ քարոզիչներ, նենգա նեն, փոխելով քտրի էույցունը։ Իրականում Ետմային անդամագրվել կամ չանդամագրվելը Հայաստանի համար ճակատագրական նշանակություն ունեցող ընտրություն է, քաղաքական երկու գործընթացների միջև, որոնցից յուրաքանչյուրն ունի հստակորեն կանխատեսելի եւ խորը հետևանքներ մեր երկրի ապագության համար։ Երկրորդ. Արաբաղյան չլուծված խնդիրը։ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից ապատերազմի, սանձազերծման, mashtapes arka Իսկ վերջին տարիներին նաև ավելի իրական դարձած վտանգը նույն այդ երկրների կողմից իրականացվող շրջապակման պայմաններում տարածաշրջանային եւ աշխարհակահայական այլ հակամարտություններ ու զարգացումները ստեղծել են Հայաստանի եւ Ղարաբաղի համար վտանգավոր իրավիճակ։ Ական հայտ է, որ Հայաստանը այս մարտահրավերներին դիմակայելու համար պետք է շարունակի ռազմազᱢել 1990-ականների հայ-ռուսական մի քանի պայմանագրերի հիման վրա ստեղծված անվտանգության համագործակցին այդ պայմանագրերն են 92 թվականի ԱՊՀ արտաքին սահմանների համատեղ ապահովանության, 95 թվականի ԱՊՀ երկրների հակաօթային ապահովանության միացալ համագործքի ստեղծման, 95 թվականի Հայաստանում ռուսական Ռազմական բազայի ստեղծման եւ 97 թվականի բարեկամության, համագործակցության եւ փոխօգնության մասին պայմանագրի հարգելի խորհրդարան, նախ ցանկանում եմ հիշեցնել, որ ես ստիպած եᱧ ցնել իմ ելույթը այն պահին, երբ խոսում էին 90-ական թվականերին ստեղծված անվտանգության համակարգի մասին եւ ապա շարունակել ելույթս։ Ակնհայտ է, Որ տեսանելի ապագայում անվտանգության այս համագարքին որևէ այլ entrank չկա։ Ինչը ընդունվում է տարածաշրջանով զբաղվող բոլոր այդ թվում նաև արևմտյան փորձագետների եւ դիվանագետների կողմից։ Հայաստանին ոչ ոք ՆԱՏՕ-յում չի սпасում։ Բացի այդ, արևմուտքը հարավային Կովկասում ճանելով ռազմական միջամտության որևէ հնարավորություն տեսանելի ապակայում չի կարող անվտանգության երաշխավորի դեր ստանձնել ոչ հայաստանի եւ Ղարաբաղի ոչ էլ տարածաշրջանի համար։ Երորդ այսօրվա ստեղծված իրողություններում հնարավոր չէ միաժամանակ ռուսաստանի հետ լինել անվտանգության մի համագարկում եւ արևմուտքի հետ մեկ այլ տնտեսական համագարկում։ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև հակամարտության աճի պայմաններում, որը վերջին ամիսներին վերածվել է բառացիորեն սառը պատերազմի, Ռուսաստանը ստեյության պայմանավորում է անվտանգության համակարգում անդամակցությունը եւ Ռուսաստանի հետ անարքել տնտեսական համագործակցությունը ԵՏՄ-ում Հայաստանի անդամակցությամբ։ 4 Որոշումը կայացնելիս աչքի առաջ պետք է ունենալ նաև այն, ինչ կատարվեց Ուկրաինայի, Մոլդովայի եւ Վրաստանի հետ, որոնք բոլորն առանց բացառության հայտնվել են մարդկային եւ տարածքային մեծ կորուսներ պատճառած հակամարտությունների եւ տնտեսական արկելքներով կամ աջամիջոցներով պայմանավորված բարտությունների մեջ եւ տեսանելի ապագայում դրանից որևէ ելք չի ելվում։ 5-րդ Ետամայի անթամակցությունը զուտ տնտեսական առումով ունի եվ դրական, եվ կողբեր, եւ դրական եւ բացասական կողմեր, ընդ որում ձերբերումների եւ կորուստերի բալանսը բավականին դժվար է հաշ, հաշվարկել։ Դրական կողմերիցը Ռուսաստանի եւ ընդհանրապես Եվրասիական միության շուկայի հասանելիության շարունակականությունը Հայաստանի համար Քիչ թե շատ այժմ պայմաններով էներգակիրների այդ թվում գազի մատակարարումը նկատի ունեմ գազի գինը հայ վրացական $` սահմանում Ռուսաստանի ճանցության աշխատաշուկայի հասանելիությունն ու տրանսֆերտների անխափանությունը բացասական կողմերից է ԵԹՄ-ի հետ ընդհանուր սահման չունենալու պայմաններում Եվրոասոցիացման գոտում գտնվող Վրաստանի հետ մաքսային ռեժիմների տարբերությունը եւ դրա հետ կապված անորոշությունները։ Երրորդ երկրների հետ առաջացող մաքսային պատնեշը։ Դրա հետ կապված որոշապրանքների թանկացումները։ Ինչպես նաեւ Ռուսաստանի անկայուն ֆինանսական վիճակի ազդեցությունը։ 6։ Ետմայի ֆաստատղտերի 850-ը ցույց է տալիս մորմիության, անթամակցության հետ կապված կանոնադրական պարտավորությունները եւ ս համանապակումները գրելով բացառապես տնտեսական բնույթ համապատասխանում են միջազգային նույնանման տնտեսական կազմակերպությունների ստանդարտներին բոլոր կարևոր որոշումները համաձայն պայմանագրի ԵՏՄ անդամ երկրներն ընդունում են կոնսենսուսով բացի դրանից համաձայն պայմանագրի 118-րդ հոդվածի ցանկացած պահի Անդամ երկրները կարող են միunionից դուրս գալու հայտ ներկայացնել եւ մեկ տարվա մեջ ավարտել այդ գործընթացը։ Անկախության կորստի մասին բոլոր խոսակցությունները հետեւաբար հուզականության ոլորտից են, իսկ ինքնիշխանության իրական կորուստը կապված կլինի ոչ թե ԵԹՄ-ի կանոնադրության, այլ այն հանգամանքի հետ, որ Հայաստանի ինքնիշխանությունը չլինելով ընդրված եւ լեգիտիմ ոստի ճանանալով ժողովրդի մանդատը Ետամայում ներկայանում են ոչ թե պահանջներ եւ հարցե, հարցեր բարձրացնողի, այլ յենթարկվողի եւ հրամաններ կատարողի դերում։ Ելնելով վերօշարադրյալից, ինչպես նաեւ Հայաստանի ժողովրդական կուսակցությունում, վերակազմավորյալ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունում, հայազգային կոնգրես կուսակցությունում եւ ազգային ժողովի հայազգային կոնգրես խմբակցությունում տեղի ունեցած քննարկումներից լիազորված եմ վերոհիշյալ կուսակցությունների անունից հայտարարել որ խմբակցությունը կողմը քվյարկի ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցության պայմանագրին միևնույն ժամանակ մենք հաշվում ենք որ ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցումը ապառնակում է նաև որոշակի ռիսկեր եւ վտանգներ դրանք հիմնականում կապված են ԵՏՄ-ի ապագայի անորոշության եւ ռուսաստանի դեմ կիրառվող տնտեսական պատժամիջոցների հետ ԵԹՄ-ի կայացումը սակայն ինքնաբերաբար կլուծի նաև Հայաստանի անթամակցության շարունակման նպատակահարմարության հարցը։ Ամենամեծ վտանգը այնուամենայնիվ ակնված է Հայաստանում ոչ լեգիտիմ իշխանության գոյության հետ, որը չի կարողանա ԵԹՄ-ի ուած շաճ կերពով պաշտպանել Հայաստանի ազգային շահերը։ Հետևաբար ԵԹՄ-ի ամཐակցությունը առավել օրակարային է դարձնում Հայաստանում լեգիտիմ իշխանության ձևավորման խնդիրը, որ առանց այդ էլ Հայաստանի օրակարգում գլխավոր խնդիրն է։ Ինչպես ցանկացած միջազգային կազմակերպությունում ԵԹՄ-ում եւս Հայաստանին սպասում է ծանր պայքար սեփական շահերի համար։ Մի գործ, որ նիր վրա կարող է վերցնել միայն ժողովրդի վստահությունը վայելող եւ համարձակ իշխանությունը։ Նույն համարձակությունը պահանջվում է նաև արևմուտքի մասնավորապես Եվրոպական միության եւ եվ Ամերիկայի միացյալ նահանգների հետ անկաշկանդ քաղաքական ու տնտեսական համագործակցության զարգացման համար։ Շարտալուծում